Այս խնդիրը մեզնից պահանջում է, որ մենք 1-ից մինչև 10-ը տպենք ամեն երկրորդ թիվ, այսինքն սկսենք 1-ով, տպենք 1, alert անենք 1, հետո alert անենք 3, հետո 5, հետո 7, հետո 9, այսինքն 2-2-ով ամեն անգամ թռնենք առաջ, հա? Ինչպես կարող ենք դա անենք? Խնդրում եմ ինքնուրույն փորձեք, հետո շարունակեք նայել վիդեոն, որ տեսնեք իմ լուծումը։ Okay, ուրեմն ինչպես կարող ենք սա լուծենք։ Ուրեմն ես պետք է ցիկլ, չէ՞։ Հենց որ եկեք ստեղծենք մի հատ փոփոխական i, որը թող սկսի 1-ից։ Հիմա ստեղծում ենք մեր ցիկլը, քանի դեռ ուրեմն քանի դեռ ինչ, դե պետք է պատտվենք, քանի դեռ i-ը ավելի քիչ է կամ հավասար 10-ին, հենց որ i-ը քանի որ ավելի քիչ է կամ հավասար 10-ին, եւ alert անենք i։ Եթե սա անենք, ունենա դե ստեղ ունենք անվերջական ցիկլ, չէ՞, քանի որ i-ը իր արժեքը չի փոխվում, ինքը միշտ դե 1 ավելի քիչ է կամ հավասար 10-ին, ոնց որ ինքը անընդհատ կտպի 1 1 1 1 1 1 անվերջ։ Ոնց որ եկեք փոխենք i-ի արժեքը, ոնց փոխենք, դե եկեք i-ի արժեքը ամեն ցիկլի մեջ, ամեն ցիկլի ոնց որ վերջում փոխենք, դարձնենք i + 1, այսինքն 1 1 գնանք առաջ։ Եթե սա աշխատացնենք, ի՞նչ կլինի։ Այստեղ մենք ունենանք 1, հետո 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, բայց դա չենք ուզում։ Մենք չենք ուզում ամեն թիվը տպենք, այլ ամեն երկրորդ թիվը։ Հետևաբար, քանզի թե գումարենք ստեղ 1, մենք կարող ենք գումարենք 2։ Հետևաբար ի՞նչ կլինի, որ առաջին անգամ, որ i-ը գաստ, որ մեր լուպը սկսի, i-ը կունենա 1, որը իհարկե ավելի քիչ է կամ հավասար 10-ին, տպում ենք 1։ Էդ լավ է։ Հետո մենք անում ենք i, որը 1 է, + 2։ Հետևաբար, այս i-ին մենք վերագրենք 3։ Գալիս ենք ստեղ, 3-ը իհարկե ավելի քիչ է կամ հավասար 10-ին, alert ենք անում 3։ Դու գալիս ենք ստեղ, 3-ին կգումարենք 2, այսինքն կստանանք 5, այսինքն i-ի մեջ հիմա 5 է, 5-ը ավելի քիչ է կամ հավասար 10-ին, այո, alert ենք անում 5։ Հետո ստեղ 5-ին գումարում ենք 2, ստանում ենք 7։ 7-ը իհարկե ավելի քիչ է կամ հավասար 10-ին, alert ենք անում 7, հետո 7-ին գումարում ենք 2, ստանում ենք 9, այո, մտնում ենք 9-ին, տպում ենք, հետո 9-ին մենք գումարում ենք 2, ստանում ենք 11, որը իհարկե ավելի քիչ չի կամ հավասար 10-ին, հետևաբար լուպից դուրս են գալիս եւ մեր ծրագիրը այդպես ավարտվում է։ Եկեք ստուգենք։ Ստանում ենք 1, 3, 5, 7, 9, եվ ահա մեր ծրագիրը ավարտվում է։ Այդքան բան։